Deniz Azgi Hayır. Ay sonra Kurd Aliyev nereyin İrizgası'nın statüleri. Aliyev Kurd'u. Dersen mi utlandırır? Aliyev Hayır. Nahçıvan'ın kişerçiye yegel. Aliyev Metiyekbali. Yegel'i Azerbaycan'ın ministerleri Horti Nahagahi Tegakan. Hasan Aliyev. Yot Twins and Watts. Aliyev'im. Ամենաճարպի խորամանկությամբ ամբողջ ճանկում զբաղված եղել իր կենսագրությունը մաքրազարդելով։ Ամեն ինչը հասել է, բացի մի բանից, նա չի գլխի չի ընկել, որ իր մեծ եղբոր Հասանի մասին 40-ական թվականներին Նախճավանի թերթերում գրել էին, որ նա առաջին քուրդն է, որ կարողացել է թեկնածուական դիսերտացիա պաշտպանել։ Այսինքն առաջին քուրդն է, որ թեկնածուական դիսերտացիա բոլոր իր կենսագրության կեղտերը մաքրել է, այդ մեկը չի իմացել։ Եվ այստեղ ես այդ մեկտաբանում, գիտեք ինչու, ասում եմ, նա օճառը պատերազմի սկսափելու համար երևի այդ օճառը այնքան ազդել ուղեղին, որ չի հիշել, որ այդ ժամանակ այդպես բան է գրված։